Տարվա մեջ մի անգամ, երկու անգամ կարող է եղած լինի, բայց սրա նման ոչ մի անգամ չի եղել։ Էս մի ամիս է, ստե ահավոր վիճակ է։ Այսօր նոր մաքրել են։ Իրանք որ քանդեցին, այդ խողովակները փոխեցին, ստե ասֆալտ են արել։ Հիմա այդ ավտոները որ գնացել եկել են մեքենաները, ստե բան ա եղել, նստվածք ա տվել։ Այդ նստվածքից տվել է այդ ներքևը այդ խողովակը կոտրել է։ Ու այդտեղից էլ հենց պատճառը այդտեղից է, զասարանին այդտեղից է։ Այսինքն գալիս է խցանված լրիվ կեղտը, կանալիզացիան, ջուրը, այսինքն դուրս է գալիս փողոցով մինչև վերջ գնում է։ Ստե մարդիկ չեն կարող ոտքով ման գան։ Գալիս են մեկը մեկի վրա են գցում։ Այն մեկն ասում է թաղապետարանին դիմեք, այն մեկն ասում է քաղաքապետարանին, դա մեր գործը չի։ Ու տենց նույն պատմությունը շարունակվում է։ Հիմա հեսա մի երկու օրից նորից լցվելու է։ Այսօր առավոտը եկել են Վիոլա ջրից։ Այդ զասարանիները բացեցին, գնացին, բայց հիմնական պատճառը ստեղ է։ Այդ խողովակը կոտրված է, գետնի տակից դուրս է գալիս։ Այս հիմնական պատճառը իրանք չեն վերացրել։ Երեխեքը մեջը հազիվ ման են գալի։ Ոչ խաղում են, ոչ էլ կարող են նորմալ փողոցով անցնեն։ Դե հիմա եղանակը ցուրտ է, այդքան հոտը չի բաներում, բայց հեսա որ մի քիչ տաքացավ, ստե արդեն անհնար է կայնելը։